Գևորգին բնականաբար առաջին հարցը, ինչպես է առողջական վիճակն, ինչ փուլում է ապակինումը։ Առողջական վիճակս համեմատաբար ավելի լավ է, օրեցօր ավելի լավանում է։ Հիմա մոտավորապես 1 ամսից նորից կգնամ Գերմանիա, շարունակելու բուժումը, մոտավորապես 1 ամիս ընդ եւ հետո կմիանամ թիմին, արդեն թիմիս հետ կշարունակեմ վերջին փուլը վերականգնման։ Եվ առիթից օգտվելով ուզում եմ նաև եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել ֆուտբոլի ֆեդերացիային ամենին շատ բարձր մակարդակով կազմակերպելու համար։ Կան հարցեր, Գյուրքի։ Մինչև երբ։ Հուսով եմ սեպտեմբերին կսկսեմ։ Ասա արդ։ Ավակիչ ունենալու մեր խաղին էլի երևի։ Գյուրքը, շատ նորմալ արձագանքեցին, իհարկե նորմալ է, որ իրանք տխրեցին դրա համար, քանի որ կորցրեցին ինձ և կարևոր հատվածում, բայց Մարիտիմոյին նույնպես շնորհակալ եմ ըմբռնումով մոտենալու և հասկանալու համար այդ սիտուացիան։ Կան հարցեր, Գևորգ Ղազարյան։